Եթե տարիներ առաջ մենք նպատակ ունեինք բարելավել մանկատների վիճակը, ապա հիմա մեր առջև դրել ենք մանկատները բեռնաթափելու խնդիրը, նշեց Հայաստանի Հանրապետական Կուսակցության ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աճեմյանը և հավելեց, որ պետությունը բյուջեից գումար է հատկացնում այն ընտանիքներին, որտեղ կգծվեն երեխաները. Եթե նույնիսկ դա քո կենսաբանական ընտանիքը չէ, միևնույնն է, երեխան ավելի լավ կյանքով, ավելի լիարժեք կյանքով ապրում է ընտանիքում, քան մանկատանը։ Այսինքն այս ուղղությունը որպես ռազմավարություն ընտրվել է պետության կողմից և շարունակական է լինելու։ Գոյություն ունի օրենսդրական փաթեթ, որով կարգավորվում է խնամատար ընտանիքի հետ կապված բոլոր հարցերը։ Ազգային ժողովի պատգամավոր Անահիտ Բաղջյանը նշում է, որ այդ փաթեթը ընդունվել է շատ վաղուց, սակայն մինչև օրս չի ավելացել խնամակալ ընտանիքների թիվը։ 2008-ին, 2009-ին, 10-ին, 11-ին և 12-ին նույնպես գրված է 22 ընտանիք։ Այդ ծրագիրը, ինչպես ասես, դիկնաճում է 2004-ին ընդունվել։ Եվ ոչ մի կերպ թիվը չի ավելանում, որովհետև իրականում չկա, շատ անկատար է օրենսդրական դաշտը, որը նպաստելու է խնամատար ընտանիքների թվի ավելացմանը։ Ներկայումս Լոռու, Շիրակի և Կոտայքի մարզերում 20 խնամատար ընտանիքներում ապրում են 22 երեխաներ։ Մեկ երեխայի համար խնամատար ընտանիքը ստանում է 70 000 դրամ երեխայի ծախսերը հոգալու համար, իսկ ծնողներից մեկին տրվում է նվազագույն աշխատավարձի չափով գումար։ Ամենակարևոր բանը, փողը պիտի մանկատնից գնա խնամատար ընտանիք, այնտեղ լիքը մարդիկ շահագրգռված չեն դրանում ուղղակի, դրա համար այդ ծրագիրը տեղից չի փոխվում։ Երևանի Մարի Իզմիրյանի մանկատան տնորեն Հասմիկ Մկրչյանը անարդյունավետ է համարում մանկատների բեռնաթափման ծրագիրը։ Մենք տարեկան մոտ 15-ից 20 երեխա կարողանում ենք հետ վերադարձնել կենսաբանական ընտանիք։ Հիմնականում մեզ մոտից երեխաները կամ վերադարձվել են կենսաբանական ընտանիք, կամ գնացել են որդեգրության ճանապարհով։ Մանկատանը հայտնված 10-ամյա թագուհին երազում է ընտանիք ունենալ և իր համար կարևոր չէ դա կլինի կենսաբանական ընտանիքը, թե մեկ այլ ընտանիք։ Մամայիս օգնեմ, իջնեմ բակապերից հետ խաղամ, տեղեր գնանք։ Օրինակ ի՞նչ երազանք ունես, որ քո ընտանիքի հետ ուզում ես իրականանալ։ Երազում եմ, որ մեր ընտանիքը լավ լինի, լավ, ուրախ։ Ձմեր պապիկը կա։ Հա, մեզ լիքը նվերներ բերի, լավ, լավ։